Egal wie groß das Korn. Da bin ich alles. Alles. Das alles. Mit kann ich wieder wohl, oder? Ich bin hier in der Stadt, ich bin Skor nur hassas kılni. Աբովյանը հիվանդանոցից չէ գալիս։ Երևի Աբովյանից կգան էլի։ Էն ինչ ավտո է բայց։ Զիլա, զիլ որ զիլ է։ Ես ես էլ ամտանգության բարձիկ ունի։ Համի, այսկն են վիրավորին Պետրոսյանը ուղակցեց հիվանդանոց։ Հա։ Շտաբօգրությունն եկավ, տղերքին Կարո՞ղ պատկարակ պետք կլինի։ Կկանաս քայլես, թե պատկարակով դնեն։ Աշկո ջան, մի հատ եանել Ես կարա խոտիկ։
Մի վարկի նստում ա։ Լավի քողքից ա։ Այսի չի իշնում։ Չէ, չի իշնում, չի իշնում։ Այնի պահեք իրան գրոպը։ Անցենյան ախպերես։ Իրեքին էլ տարա Կապովյան, չէ՞։ Են կողմով, չէ։ Էսի որ գյուղապետարանի է, թե որտեղի, թե քաղաքապետարանի։ Հայ, ուրեմն Արենջի ավտոն կլինի երեք։ Բայց ես ունն էլ այ վնասվեն, այ։ Այսի պետի փոխվի, այսի պետի փոխվի, այսի։
Քոթան ջան, Պետրոսյանը մեկին ուղեկցեց Հիվանդանոց։ Հիվանդանոց։ Մչես նա հանե վիրավորին դեղից։ Սա արմատներ է, այ։ Այդ կրանը կհանի բայց։ Esas de ese lado.